Ասենք երկիրը ապրել է այդ էվոլյուցիան եւ իհարկե ամեն հաջորդ ընտրությունները պետք է ավելի լավ լինեն, քան նախորդ։ Եւ այստեղ խնդիր կար, որ այն ժամանակ ձևավորված սենց ֆեոդալական մի համակարգ կար Հայաստանում, որը միանգամից ջարդելը իսկապես դժվար էր։ Եւ այդ մշակույթը չկար։ Նաեւ մարդկանց պատկերացումներն էլ ժամանակի մեջ փոխում էր։ Բայց այդ ֆեոդալները ձեր օգտին էին քվեարկում, չէ՞, լցոնում։ Իսկ հիմա այդ ֆեոդալները ում օգտին են անում։ Հիմա չկան ֆեոդալներ։ Նույնն են։ Նույնն են։ Նույնն է։ Հա, այո։ Հիմա դուք ընտրությունների ժամանակ տեսել եք լցոնումներ, ծեծ, ջարդ եւ Այն ինչ ես տեսնում եմ հիմա Ջերմուկում եւ Վայոց ձորում, նույն ֆեոդալը, նույն ազգանումով, սերունդը փոխված, անում է նույնը։ Ես չգիտեմ ինչ է անելու ընտրությունների ժամանակ, բայց վարչական ռեսուրսի անհամաչափ կիրառումը ակնհայտ է։ Մենք քարոզարշավի մեջ ենք։ Մի հատ լայքի համար գործից ազատել։ Հանրահավաք գնալու համար գործից ազատում են։ Հիմա մեծ հարց է, ավելի լավ ասենց ինչ որ ընտրատեղամասում ինչ որ մի բան անես, քան ամբողջ ամիսներ շարունակ մինչև ընտրությունները ուղղակի օգտագործես քո վարչական ռեսուրսը մարդկանց ճնշելու համար։ Համատարած է։